Ողջույն հարգելի ֆուտբոլասերներ, ողջունում ենք ձեզ Բանանց մարզադաշտից, որտեղ այսօր Հայաստանի գավաթի խաղարկության 100-րդ եզրափակչում Երևանի Բանանցը սեփական հարկի տակ ընդունել է Երևանյան մեկ այլ ակումբի՝ Փյունիկի։ Եվ Փյունիկի ֆուտբոլիստները սկսում են խաղը Վիլյան Արաուխո դո Սանտոսը։ Խաղադաշտի կենտրոնից սկսեց։ Արաուխո դու խաղարկում են այստեղ Փյունիկի ֆուտբոլիստները, Պետրոս Ավետիսյան ձախեզրում է Բանանցի նախկին ֆուտբոլիստը եւ հիանալի հարված է կատարում, սակայն մի փոքր բարձր ընթացավ։ Եվ կրկին միջին բարձության վրա էր փոխանցումը, իսկ այստեղ խառնաշփոթ իրավիճակ էր, ինչի արդյունքում հաջողվեց Բանանցի ֆուտբոլիստներին բացել խաղի հաշիվը, իսկ դա արեց Նենադինյացը, ով խաղը դժտերց եկել համար 12 մարզաշապիկով։ Այո, լավ մեկնարկ չէր Փյունիկի համար։ Ալեքսանդր Ջոկովիչ եւ նրա փոխանցումը կարողացավ հերացնել Գոր Մանուկյանը։ Վագն Այվազյան, այսպես երկար փոխանցում, իսկ այստեղ պետք է ավելի ուշադիր լինել եւ Բանանցի ֆուտբոլիստները կարողանում են խփել երկրորդ գնդակը, իսկ դա Նենադինյացն էր։ Խաղը լավ չի դասավորվում Փյունիկի ֆուտբոլիստների համար, արդեն առաջին խաղակեսն է եւ հաշիվը 2-0 է։ Պետրոս Ավետիսյան, ստացվեց Պետրոս Ավետիսյանի փոխանցումը դեպի Վիլյան Արաուխոն, սակայն Փյունիկի հարձակվողին չհաջողվեց դուրս գալ հարվածային դիրք, այնուամենայնիվ մնում է գնդակը Փյունիկի ֆուտբոլիստների մոտ եւ պաշտպանությունից հիմա Փյունիկի ֆուտբոլիստները դուրս եկան։ Պետրոս Ավետիսյան հիանալի փոխանցում դեպի Վիլյան Արաուխոն, տեսնենք կարողանա ազատվել Բանանցի պաշտպաների սկողությունից, կարողացավ ազատվել, հարվածը հետևեց, սակայն Էրիկ Վարդանյան շարժվում է առաջ Փյունիկի ֆուտբոլիստը, փոխանցում դեպի Պետրոս Ավետիսյան, կարելի հարվածել, այդպես էլ անում է Ավետիսյանը եւ նրա հարվածից հետո գնդակի ճանապարհին է կանգնում Բանանցի պաշտպանը։ Պետրոս Ավետիսյան փոխանցում է կատարում, իսկ երկրորդ հարկում կարողանում են հաղթող դուրս գալ Փյունիկի ֆուտբոլիստները, սակայն Արթուր Միրանյանին հաջողվեց ստանալ գնդակը եւ հիանալի փոխանցում կատարեց դեպի Պետրոս Ավետիսյանը, ստանում է կրկին Միրանյանը գնդակը, իսկ այստեղ 11 մետրանոց հարվածի իրավունք է ստանում Փյունիկի ֆուտբոլիստները։ Պետրոս Ավետիսյան, Ավետիսյան հարված եւ գոլ, թվաց թե կարող է Արամ Հայրապետյանը կասեցնել այս պահը, սակայն չկարողացավ եւ Պետրոս Ավետիսյանը խփեց Փյունիկի առաջին գոլը։ Եվ հիմա Բանանցի ֆուտբոլիստները իրենց գրոն են կազմակերպում, այստեղ պետք է ուշադիր լինել եւ Գոր Մանուկյանը կարողացավ կանգնել գնդակի ճանապարհին։ Բարձից փոխանցում դեպի Փյունիկի Տուգանային հրապարակ, իսկ այս գոլը բավականին գեղեցիկ էր, Ռումյան Հովսեփյանը կարողացավ խփել իր թիմի 3-րդ գոլը, ազատ էին թողել Հովսեփյանին։ Փոխանցում է կատարում դեպի Նարեկ Ասլենյանը, տեսնենք ինչ անակություն կտրի Փյունիկի կիսապաշտպանը եւ հիանալի հարված է կատարում Նորեր Գյոզալյանը համար 10, փոխարինեց Նենադինյացին համար 12 եւ Նարեկ Ասլենյան համար 6։ Եվ այս հարվածից հետո կշարունակեմ միտքս, սակայն Վագն Հայրապետյանը այստեղ չստացվեց նրա փոխանցումը եւ հիմա Նորեր Գյոզալյանը կարողացավ պայլ գնդակը Բանանցի մոտ, տեսնենք ինչ շարունակություն կընտրեն Բանանցի ֆուտբոլիստները եւ այս փոխանցումը բավականին ուժեղ էր եւ բարձր։ Այո, Փյունիկը նախորդ խաղարկությունում գավաթը զիջեց Շիրակին, պարտվելով խոշոր 0-3 հաշվով։ Իսկ այստեղ ամեն ինչ բարեհաջող է ավարտվում Փյունիկի համար, տիրում են Բանանցի ֆուտբոլիստները գնդակին, իսկ այստեղ Էրիկ Վարդանյանին հաջողվում է վերադարձնել գնդակը, տեսնենք Վիլյան Արաուխոն եւ Արաուխոյի հարվածի ճանապարհին է կանգնում Մատվեյ Գուիգանովը, այնուամենայնիվ մնում է գնդակը Փյունիկի ֆուտբոլիստների մոտ Ալի Կարաքելյան եւ կարելի այստեղ հարված կատարել, ուշացրեց մի պահ Փյունիկի ֆուտբոլիստը եւ Պետրոս Ավետիսյանը կիրացնի այս ստանդարտը եւ բարձից փոխանցում դեպի Բանանցի Տուգանային հրապարակ, հաղթող դուրս եկավ Փյունիկի ֆուտբոլիստը երկրորդ հարկում, սակայն Արամ Հայրապետյանին հաջողվեց որսալ գնդակը, հիանալի հարված էր եւ բարձից փոխանցում դեպի Փյունիկի Տուգանային հրապարակ եւ հերացնում են գնդակը։
Եվ այս անկյունայինը հերացնում են Փյունիկի ֆուտբոլիստները գնդակը։ Վագն Հերապետյան ու խաղարկում է Պետրոս Ավետիսյանի հետ, Էրիկ Վարդենը խաղարկեց Ավետիսյանի հետ։ Եվ այստեղ Դավիթ Տերտերյանը հիանալի փոխանցում է կատարում դեպի բանացի տուգանային հրապարակ, սակայն հարվածը շեղ էր։ Ալիկ Արաքելյանն էր հարվածողը։ Իսկ այստեղ Ջոկովիչը կարողացավ արագության հաշվին առաջ շարժվել եւ փոխանցում կատարել դեպի Փյունիկի տուգանային հրապարակ, սակայն այստեղ չհասավ թիմակիցը։ Բարձից փոխանցում դեպի բանացի տուգանային հրապարակ, իսկ այս հարվածը հաջողված էր Կարլեն Մկրչյանի կողմից, նրանականության բարձից փոխանցում կհետևի, այդպես էլ լինում է։ Եվ երկրորդ հարկում, այստեղ պետք էր շեղել պարզապես հարվածի ուղությունը։ Եվ հիմա Գարսիա Պրայանը գնդակով փոխանցում, հիանալի փոխանցում էր դեպի Նորայր Գյոզալյանը, ով գնդակը Գոր Մանուկյանի ոտքերի արանքով փորձեց ուղարկել դարպասը։ Ավետիսյան, բարձից փոխանցում և հաղթում է Փյունիկի ֆուտբոլիստը երկրորդ հարկում, և Վագն Այվազյան Կրասիչի հետ է խաղարկում գնդակը։ Եվ հիմա պետք է հարվածը իրենից ոչինչ, ոչ մի վտանգ չէր ներկայացնում Գոր Մանուկյանի համար։ Առաջը շարժում Փյունիկի ֆուտբոլիստը խաղարկում Էրիկ Վարդենի հետ, Կարլեն Մկրչյան կարելի է հարված կատարել, այդպես էլ անում է Մկրչյանը, սակայն շեղ էր հարվածը։ Եվ հիմա պետք է նանջել և թույլ չտալ, որպեսզի վտանգավոր գրող կազմակերպի բանանցը։ Այստեղ Գարսիա Պրայան հիանալի գործեց փոխանցում դեպի Նարեկ Պետրոսյանը, վերջինս փոխանցում է կատարում դեպի Փյունիկի տուգանային հրապարակ, և բանանցի ֆուտբոլիստները խփում են իրենց 4-րդ գնդակը։ Օգնյեն Կրասիչը բանանցի կազմում դարձավ գոլի հեղինակ։ Ոչ, հարված է կատարում Ավետիսյանը, փորձեց խորաման գործողության դիմել։ Վագն Հայրապետյան խաղարկում է Էրիկ Վարդենենի հետ, Արաուխո խաղարկեց Ավետիսյանի հետ, և կրկին Էրիկ Վարդենենի հասնում գնդակով, շարժվում է առաջ, և այստեղ կարելի հարվածային դիր դուրս գալ, և հարված, և գոլ, հիանալի գոլ Փյունիկի ֆուտբոլիստի կողմից, սակայն այս գոլը կարծես ուշացած է, և Փյունիկի ֆուտբոլիստները այնքան էլ չեն ուրախանում։ Իսկ այստեղ պետք է նանջել, փոխանցում դեպի Նորայր Գյոզալյանը, իսկ Գոր Մանուկյանը այստեղ հիանալի գործեց Էրիկ Վարդենն է հիմա աչեզրում, Վարդենյան շրջանցում է մրցակցին, և հիանալի փոխանցում դեպի Պետրոս Ավետիսյանը, ով ձախ ոտքով հարված կատարեց, սակայն կանգնեց գնդակի ճանապարհին բանանցի ֆուտբոլիստը Գույգանովը, հեռացեց գնդակը, իսկ հանդիպան գլխավոր մրցավարը ազդարարեց խաղի հիմնական ժամանակի ավարտը, վերջ բարեկամներ 4-1 բանանցը հաղթում է, և դուրս է գալիս կիսաեզրափակիչ,